anche dornen en te spaz spaz papà ne lo aire ni chi andora me knumen sara io sian orce vum sare ruciana par orce vum yerku tari dashvar togun akhmaer nu katak nere mezet linen andatar andatar Ջան, չեմ խափում։ Հորքուրիս երեխեն հիմա շատ վատ է։ Ես անպայման պետք է իրան օգնեմ։ Հետո էլ որ մի բան եղավ, Սաղյանքին ձեր մեղադրելու։ Այ ախպեր, հիմա մոտներս չկա, ո՞նց տանք։ Բայց ես հիմա ում դիմեմ, տղեկ ջան, ասեք ում դիմեմ։ Հակոբյան, ասենք, որ վաղը կամ մյուս օրը մի հետ փողը չի լինի։ Չէ, Մակար ջան, չի լինի, այդ փողը ինձ այս օրը պետք։ Հակոբյան, կարող ես գումար ես խաղացել։ Չէ, Մակար ջան, ես ինչ ես ասում։ Եթե դες բանկա, ասա մենք մի բան անենք, այդ փողը տանք։ Մակար ջան, ես դες բաներ չեմ անում։ Հակոբյան, Վարդանն ասում է թող զանգնից դուրս գա։ Մակար ջան, կլնի չէ։ Դու գնա, մենք մի բան կանենք։ Տղեկ ջան, այսօրվա մեջ կարակ տակ քաջիկին ինքը ուղարկի։ Հասկացանք, ասի մի բան կանենք։ Հա, Մակար ջան, պրոստը այդ փողը ինձ շուտ տվեք, ես հետո ձեզ ավելին հետ կտամ, էլի։ Ուզում եմ ուղղակի, որ քաջիկին տակ իրան հասցեն, ասեմ, որ ինքը շուտ ուղարկի։ Գնա, գնա, ուշացար։ Մերսի, տղեկ ջան։ Նենց եմ վախենում գավաղ գնալուց։ Ախում եմ, հետ են ժամանակ պտի մտացեր։ Քաջիկ, այդ փողը կվեկարես, կտանես կտաս չորրորդի Գևորին, լավ, այսօր իրիկուն իրա մոտ մարդ ա գալու, կակրած հենց հետներն էլ կուղարկի, եղավ։ Հա, հարց չկա։ Քաջիկ, մենակ մի բան եմ քեզ խնդրում, հանկարծ եթե մակարենք քեզ հարցնեն, թե այդ փողը ում միջոցով ես ուղարկելու, հանկարծ չասես, որ Գևորին ես տվել։ Դե, որովհետև իրանք ինձ կասկածում են, մտածում են, ես իրանց ճիշտը չեմ ասում։ Հասկանում ես, չէ՞, կասես ինչ որ մեկը օդպուս կա գնալու, հետո ուղարկելու ես։ Եղավ, չէ՞, Քաջիկ ջան։ Հա, բայց կարող ա՞ս տեղ ինչ որ մի բան ենք։ Բա ինչ որ բան են չի, էլի Քաջիկ ջան, որ նենց լներ, ես չէի ուղարկի այդ փողը, որ դեղ առնեն։ Հասկացանք, չէ՞ իրար, Քաջիկ ջան։ Հա, եղածը մի մեծ բան չի, կանեմ։ Քաջիկ, ես քո լավության տակից դուրս կգամ։ Կարոտելու եմ ձեզ։ Մենք են։ Thank you.
Կանչելես լինջը։ Հա։ Ուզում եի իմանալ Լևոնը ո՞նց է իր ազգում։ Լավ է լինջը։ Համազգեստներ մի քիչ կեղտոտվել սրբեցին կանցավ։ Ուրիշ լուրջ բան չկա։ Համազգեստ։ Լավ, ուղղակի դա այո ուզում իմանալ։ Ես հիմա գնում եմ ֆելշերը այստեղ ալինելու։ Եթե բուժօգնության կարիք կունենա, թող հանգիստ գա։ Լավ։ Հա, Մակար, կանչել էիր։ Լարի, արի նստի քաչիկ։ Հակոբյանը գնաց։ Հա։ Քեզ բան ասել է։ Ասեց Մակարը քեզ փող կտա, դու էլ ուղարկի մեր տուն։ Ո՞ւմ է դες ուղարկելու քաջի։ Դե բանի, օտպուս գնացող մի հատ տղա կա, իր հետ պետք է ուղարկի։ Ո՞վ է օտպուս գնում։ Մի հատ տղայա էլի։ Հա գիտեմ որ տղա պետք է լինի, բայց ո՞վ է անունը Վաշտը։ Դե ասես կգնաս 5-րդ Վաշտ տղեկից կարծնես, իրանք կասեն ով պետք է գնա էլի, երևի ինքը գիտեր։ Լավ քաջիկ, մի ժամից այդ փողը կլինի, կտանես կտաս այդ տողուն, եղավ։ Ոնց ասեք։ Դե հիմա գնա։ Ստեղ մի բան են չի վարուշ։ Լենան էր կանչում։ Քեզանից էր հարցնում։ Չսիրող մարդը տենց չէր անհանգստանա։ Չնայած դու էլ եթե չսիրեիր այդ տղերքի հետ կռիվ չէիր անի։ Տենց չի։ Տենց է։ Լևոնիս թվում է դու պետք է խոսես Լենայի հետ։ Թե չէ դու ստեղ ես տանջվում ինքն էլ ընդդեղ։ Կարող եի հաստատվել Բշտիկյանից։ Ոյս իրա մխիթարի չեմ, երբ կրվեն գնամ մխիթար եմ, հույս տամ։ Լևոն, ինչի ես այդպես իրոնիայով խոսում։ Կարող է ինչ-որ բան ա եղել, որ դու չգիտես։ Ուրիշ բանը ո՞րն ա։ Դե պետք է խոսաս, որ իմանաս, չէ՞։ Այդ իմ սկզբունքների մեջ չի մտնում։ Ես չեմ կարա մարդու կամքին բռնանալ։ Իսկ այդ անհանգստությունը հասկանալի բան ա, հոմորանալը հեշտ չի։ Ոչ իրա կողմից այշտ, ոչ էլ։ Տղեր ճան, Մելոն ասմա ապացույցները փնտրվում են, թե արդեն ցուրտ քամիները մտնեն մեր Վաշտ։ Ասա գիշերը կխոսանք։ Եղավ Արման ճան, տղեր ճան, կարևորը դուք չան հանգստանաք, հա Արման ճան, Լևոն ճան։ Ես ուրենք ասել, Բալաբեկը վիրավորվել, դու ես իսկականից կվիրավորեմ այդ Բալաբեկին։ Ես հաստատ համոզված եմ, որ ինքնը Լենայի անունից գրել այդ նամակը։ Ու ես գիշեր ջարդակտան, որ հասկանա, որ տես բան չեն անում։ Քաջիկ, ես ծեր արի մեջ 30,000 դրամ կտանես, կտաս այդ տողուն, թող ուղարկի։ Հա, եղավ Մակար ջան։ Ասում ես 5-րդ Վաշտից է օտպուս գնացողը։ Մակար ջան, 5-րդ 5-րդ Հետո, հետո շարունակի։ 5-րդ չէ, 4-րդ։ Քեսից խախտում։ Քի փողը տվիր 4-րդ Վաշտի Գևորին։ Ինչ ասեք ես Հակոբյանը։
Լավելի Մակար ջան։ Լավելի ո՞նա հարցից պատասխանի։ Ախպեր, ես չգիտեմ, ինձ հանգիստ թողեք, հա։ Գնա, ոչ թե սա գալիս է։